Վերցրել ենք ֆա մաժոր գամմայի բոլոր աստիճանները եւ բոլոր աստիճաններից կկառուցենք տերցիաներ։ Տերցիաները լինում են մեծ եւ փոքր։ Տերցիան երրորդ ինտերվալն է, որը լինում է երկու տեսակի։ Մեծ տերցիան ունի 4 կիսատոն, փոքր տերցիան ունի 3 կիսատոն։ Լա նոտայից հաշվում ենք 3 աստիճան։ 1, 2, 3 ստացվում է լա նոտան, գրում ենք լա։ Իսկ հիմա տեսնենք տերցիան մեծ է թե փոքր։ 1 կիսատոն, կիսատոնը դա երկու հնչյունների միջև ամենամոտ տարածությունն է։ 2 կիսատոն, երկրորդ կիսատոնն է, 3 կիսատոն, 4 կիսատոն, ունի 4 կիսատոն, հետևաբար մեծ տերցիա է։ Առաջին տերցիան մեծ տերցիա է։ Ֆա լա։ Երկրորդ աստիճանից կառուցվող տերցիան։ Սոլ նոտան է 1, 2, 3։ Սի բեմոլ է ստացվում, մենք բանալու կողքին ունենք սի բեմոլ նշանը, հետևաբար ստացվում է սոլ սի բեմոլ։ Իսկ մեծ տերցիա է թե փոքր տերցիա, եկեք միասին հաշվենք։ 1 կիսատոն, 2 կիսատոն, 3 կիսատոն, 3 կիսատոն, ուրեմն փոքր տերցիա է։ Հաջորդը լա նոտայից են կառուցում։ Լա։ 3 աստիճան, 1, 2, 3, ստացվեց դո նոտան, գրում ենք դո նոտան եւ տեսնենք մեծ տերցիա է թե փոքր։ 1 կիսատոն, 2 կիսատոն, 3 կիսատոն, ունի 3 կիսատոն, հետևաբար 3 կիսատոնը փոքր տերցիա է։ Հաջորդը սի նոտայից ենք կառուցում։ 1, 2, 3, ստացվեց ռե նոտան, գրում ենք։ Հիմա տեսնենք մեծ տերցիա է թե փոքր տերցիա։ 1 կիսատոն, երկու ամենամոտիկ նոտաները կիսատոն են։ 2 կիսատոն, 3 կիսատոն եւ 4 կիսատոն, հետևաբար 4 կիսատոնը մեծ տերցիա է։ Դո նոտայից են կառուցում։ 1, 2, 3, ստացվում է մի նոտան։ Տեսնենք մեծ տերցիա է թե փոքր։ 1 կիսատոն, 2 կիսատոն, 3 կիսատոն, 4 կիսատոն։ Եթե 4 կիսատոն է, կլինի մեծ տերցիա։ Ռե նոտայից են կառուցում։ 1, 2, 3, ստացվեց ֆա նոտան։ Հիմա տեսնենք մեծ տերցիա է թե փոքր։ 1 կիսատոն, 2 կիսատոն, 3 կիսատոն, ուրեմն փոքր տերցիա է։ Եվ 7-րդ աստիճանից կառուցենք տերցիան, 1, 2, 3, ստացվեց սոլ նոտան։ Հիմա տեսնենք քանի կիսատոն կա։ 1 կիսատոն, 2 կիսատոն, 3 կիսատոն, սա էլ է փոքր տերցիա։ Ահա եւ ֆա մաժոր գամմայի բոլոր աստիճաններից կառուցեցինք մեծ եւ փոքր տերցիաներ։ Հիշեցնեմ, որ ֆա մաժորը ունի մեկ նշան՝ սի բեմոլ։